Բարև սիրելիներ, դարձյալ ուրախ ենք այս առիթը ունենալու եւ միասին հաղորդակցվելու։ Այսօր պիտի Տիրոջ խոսքը լսենք, մանավանդ մեր երկերով միաբանվենք եւ փառաբանենք Տիրոջ անունը, այնպես որ խնդրում ենք, որ հարմար տեղավորվեք եւ ձեր սիրտը միտքը հոգին թող ամբողջությամբ լցվի Տիրոջ ներկայությամբ եւ միասին այս ժամը անցկացնենք Աստծո փառքի համար։ Նա խնդրում եմ բոլորս խոնարհվենք միասին աղոթելու։ Եկնային մեր հայր, մեր փրկիչը եւ մեր Աստվածը, մենք շնորհակալ ենք ովքեր որ եւս մեկ շաբաթ մեզ կյանք տվեցիր, ամբողջ շաբաթվա ընթացքին մեզ հետ էիր, մեզ օրհնեցիր եւ քո քաղցր ներկայությունը միշտ ուղեկցեց մեզ։ Եվ ահա դարձյալ եկել ենք քո ներկայությանդ մեջ, խնդրում ենք օրհնես բոլորիս, նրանք ովքեր հիմա դիտում են, նրանք ովքեր մեզ հետ են եւ նրանք ովքեր ինչ-ինչ պատճառներով հետո մեզ պիտի միանան, խնդրում ենք, որ քո երկնային առատ օրհնությունները լցնես մեր վրա, հիվանդներին բժշկես, ընկածներին բարձրացնես, թուլացածներին զորացնես եւ մեզ հաղթական կյանքեր ապրելու շնորհքանես։ Դարձյալ ու դարձյալ ովտեր մեր աղերսանքն է, որ այս հիվանդության արժևը դու առնես հիվանդներին բժշկելով եւ այս առիթն էլ օգտագործվի մեծ արդնության եւ մեծ հունցքի համար։ Հիշես մեր հայոց սահմանները, Արցախ աշխարը, քո խաղաղության պահես եւ պահպանես եւ կարողանանք ովտեր քեզ գտնելով, քեզ համար ապրելով ուրախ լինել եւ քեզ փառավորել։ Օրդնյա լինես հայր, որդի եւ Սուրբ Հոգի հավիտյանս։ Ամեն։ Նախ մեկ համար եմ ուզում ընթերցել, որից հետո հոգեոր մի երգով կշարունակենք եւ որից հետո կանդրադառնանք այս համարին հոգեոր պատգամ առնելու։ Եսայի Մարգարեության 41-րդ գլխի 10 համարը շատ հայտնի համար է, ուր հետեւյալ տողերն են կարդում. «Մի վախեցիր, քանզի ես քեզ հետ եմ. Մի զարհուրիր, քանզի ես քո Աստվածն եմ. Քեզ պիտի զորացնեմ ու քեզ օգնություն պիտի անեմ, ու իմ արդարությանս աչով քեզ պիտի բռնեմ»։ Սքանչելի խոստում, սքանչելի քաջալերով խոսքեր Տիրոջ կողմից, եւ հիմա պիտի խնդրեմ, որ մի հոգեոր երգով միասին շարունակենք, որից հետո անշուշտ կանդրադառնանք այս պատգամին տեսնելու, թե ինչ էր այս Տիրոջ ասածը մեզ համար։ Ես երբեք կարիք չեմ ունենա ջրերի մոտ հանդար առաջնորդում ես ինձ ու տալիս ես խաղաղություն ովքեր հովիվն ես ինձ Ես երբեք կարիք չեմ ունենա ջրերի մոտ հանդար առաջնորդում ես ինձ ու տալիս ես խաղաղություն Ուր էլ որ գնա չեմ վախենա չարի Ուր էլ որ լինե Հետ ես մի Ուրել որ գնա Չեմ վախենա չարի Քո ծուպը գավազանը Մխիթարում են ինձ Ուրել որ գնա Չեմ վախենա չարի Ուրել որ լինե Դու ինձ հետ ես մի որ գնա չեմ վախենա չարի քո ծուպը գավազանը մխիթարում են ինձ Հիսուս հովիվն ես ինձ
ես մոտ է գտնում իմ հոգին հանգիստ յուղով ես օծում ապրեցնում ես ինձ տանը բարիքներով օրհնում ես ինձ Հիսուս հովիվն ես ինձ ես մոտ է գտնում Հոգին հանգիս, յուղով ես օծում, ապրեցնում ես ինձ, տանը բարիքներով օրհնում ես ինձ, ուր էլ որ գնա, չեմ վախենա չարի, ուր էլ որ լիներ, դու ինձ հետ ես մի Չեմ վախենա չարի, Քո ծուպը գավազանը մխիթարում են ինձ, Ուր էլ որ գնա, չեմ վախենա չարի, Ուր էլ որ լինե, դու ինձ հետ ես մի, Ուր էլ որ գնա, չեմ վախենա չարի, Հոցուպը գավասանը մխիտարում են Ես երբեք տարիք չեմ ունենա Ջերերի մոտ հանդա առաջնորդում ես ինձ Ու տալիս ես Այո, սիրելիներ, Տերը մեր հովիվն է եւ ինքն է մեզ առաջնորդողը դեպի խաղաղության, հանդարտության եւ հաղթանակի վայրեր։ Մի վախեցիր, որովհետեւ ես քեզ հետ եմ, մի խափվիր, որովհետեւ ես քո Աստվածն եմ։ Ես զորացրել եմ քեզ, նաեւ օգնել եմ քեզ, նաեւ քեզ հաստատել եմ իմ արդարության աչով։ Այո, Աստծո խոսքը բազմաթիվ անգամներ մեզ դարձյալ եւ դարձյալ հիշեցնում է, որ մենք վախին տեղ չտանք, չվախենանք, այլ մեր հույսը կատարելապես դնենք տիրոջ վրա ամեն պարագաների մեջ եւ առանց վախի կարողանանք վայելել տիրոջ ներկայությունը եւ առաջ շարժվել։ Հովանու թղթի առաջի թղթի 4:18-ի մեջ ասում է. «Սիրո մեջ վախ չկա, այլ կատարյալ սերը հեռացնում է վախը»։ Որովհետև վախը տանջանք ունի, բայց նա որ վախենում է, կատարյալ չի սիրո մեջ։ Սիրո մեջ վախ չկա, երբ որ Աստվածային սերը լցված է մեր ամբողջ էության մեջ եւ Քրիստոսի բերած սերը մենք ճաշակել ենք, վախը այդտեղ տեղ այլևս չի ունենում։ Եվ գիտեք, Աստծո խոսքը հաճախ մենք հայերենի մեջ կարդում ենք վախը եւ երկյուղը նույն բառով, բայց տարբեր հարտահատվածների մեջ տարբեր տեղերում վախը եւ երկյուղը մենք պետք է զանազանենք, որովհետեւ վախը եւ երկյուղը նույնը չեն։ Երկյուղ բառը նշանակում է պատկառանք, նաեւ հարգանք, նշված անձի նկատմամբ, որը վախը երբեք նույնը չի ենթադրում։ Ուրեմն, երբ որ Աստված ասում է՝ «Մի վախեցեք» եւ «Սիրո մեջ վախ չկա», նկատի ունի այն վախը, որը մեզ Աստծուց հեռացնում է, որը գալիս է չարից եւ Աստծուն չվստահելուց, բայց մենք պետք է երկյուղենք Աստծուց, վախենանք այդ առումով եւ մեղքից հետ քաշվենք։
Եթե մենք վախին տեղ տանք, հնարավոր է, որ Աստծո լավագույն ծրագրերը մեր կյանքում խափանվեն։ Գաղտնիք չի, որ Աստված մեզ համար ծրագիր ունի։ Եվ այդ ծրագիրը նախ եւ առաջ իմ եւ քո փրկության ծրագիրն է, որ հավիտենապես փրկվենք եւ ապրենք երանության մեջ, տիրոջ ներկայության մեջ, բայց նաեւ Աստված այս երկրի վրա մեր ապրած տարիների համար ծրագրեր ունի մեզ համար եւ Աստված փորձում է մեզ իր ծառայության մեջ օգտագործել։ Աստված մեզ իր գործակիցներն է համարում, որքան էլ զարմանալի է մեզ համար, սա մեծ պատիվ է, որ Աստված մեզ տալիս է։ Բայց սիրելիներ, եթե մենք սկսենք վախենալ եւ վախը տեղ ունենա մեր սրտերի մեջ, շատ ծրագրեր կարող են մեր կյանքում խափանվել։ Հոբը, որ բավականին տառապանք տեսավ, գիտեք, Հոբ արդարը երանելին Աստծո խոսքի մեջ հիշված, երրորդ գլխի 25 համարի մեջ հետևյալն են կարդում Հոբի գրքի, ասում է, որովհետև այն երկյուղալի բանից, որ վախենում էի, ինձ հանդիպեց, եւ ինչից, որ սարսում էի, հասավ ինձ։ Հոբը տեսել է եւ մեզ փոխանցում է, որ եթե մենք վախին տեղ տանք, մեր վախեցած բաները մեր կյանքի մեջ տեղ կունենան, այսինքն վախը ազդեցություն է ունենում մեր կյանքերի վրա, երբ որ մենք նրան տեղ ենք տալիս։ Ուրիշ մեկը շատ գեղեցիկ է ասել, ասում է, վախը թակեց դուռը, հավատքը բացեց եւ այնտեղ ոչ ոք չկար։ Այսինքն երբ որ վախն է թակում մեր դուռը, լավ կլինի, որ այդ դուռը հավատքը բացի։ Այսինքն երբ որ մենք լցվում ենք տիրոջ հավատքով եւ կենթանի զորությամբ, վախը որ չափ էլ փորձի մեր դուռը թակել, այնտեղ իրեն անելիք չի լինելու։ Դարձյալ Հովանու նամակի առաջին նամակի 4:4-ի մեջ գրված է. Դուք Աստծուց եք որդիակներ եւ հաղթեցիք նրանց, որովհետեւ նա որ ձեր մեջ է, ավելի մեծ է, քան նա որ աշխարհի մեջ է։ Վախենալու ոչինչ չունենք, Տեր Հիսուս Քրիստոս հաղթեց աշխարհին եւ նրան, որ աշխարհի մեջ է, այսինքն սատանային նկատի ունի, եւ մենք այսօր այդ հաղթանակած ժառանգորդներն ենք, տիրոջ հաղթանակը մերն է, եւ ինչ վիճակներից էլ որ անցնենք, որպես Աստծո զավակներ, Աստվածային պահպանությունը եւ առաջնորդությունը մեզ հետ է, ուրեմն չվախենանք, ինչ էլ որ լինի։ Հայտնի է, որ այս օրերին, այս ճգնաժամային օրերին, մինչ տարածվում է այս վարակը, համավարակը 4 կողմը, եւ կարծես թե ճգնաժամը սկսել է արդեն, եւ շատերը կանխատեսում են ավելի խորը ճգնաժամներ, ճգնաժամ բոլոր ոլորտներում, եւ մենք էլ սկսում ենք ասել, որ ինչ է լինելու 1 ամիս հետո, 6 ամիս հետո, եւ այս ճգնաժամը մեզ դեպի ուր է տանելու։ Գիտեք, որ ճգնաժամ բառը հունարենի մեջ կրիզիս բառն է, որ եթե իր բուն իմաստին գնանք, շատ հետաքրքիր խորհուրդներ կարող ենք անել։ Ասում են, որ այդ բառի իմաստը կրիզիս նշանակում է որոշում կամ շրջադարձային կետ։ Եթե այս է, ուրեմն ճգնաժամը այդքան էլ վախենալու մի բան չի, որտեղ այն շրջադարձային կետ է ընդամենը, որոշում կայացնելու, որից հետո կգա հեղաշրջում, անցումային վիճակ, ճեղ իրավիճակ, որից հետո մենք կկարողանանք գտնել այն լավը, այն օրտնվածը, գտնել այն կարևորը, որ այս ճգնաժամից դուրս չեն կարողանում նկատել եւ զանազանել։ Ճգնաժամը ի հայտ է բերում թաքնված հակասություններ, անչափություններ։ Ճգնաժամի փայլուն օրինակ է հեղափոխությունը։ Հեղափոխություն ամեն առումով, սիրելիներ, երբ որ մարդը չի համակերպում իր կյանքի, իր վիճակի հետ, եւ այն աստվածային տված ազատությունը, այն աստվածային տված օրդնությունները իր կյանքի մեջ չի կարողանում վայելել, ներքին հոգեվոր հեղափոխության է փափագում, որը Սուրբ Հոգին գալով հեղաշրջում է մեր կյանքերը եւ մեզ դարձնում է նոր արարածներ, եւ մեզ նոր տեսիլք է տալիս, նոր ուժ է տալիս եւ առաջնորդում է։ Այնպես որ ճգնաժամից էլ չվախենանք, սիրելիներ, որովհետեւ ճգնաժամերն էլ մեզ կարող են դեպի լավ որոշումների առաջնորդել։ Տեր Հիսուսն ասեց Մատթեոս 28:20-ի մեջ. «Ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջը, ամեն»։ Այս խոստումը, սիրելիներ, մենք ոչ թե պիտի լսենք, այլ ամեն օր պիտի վայելենք։ Ամեն օր նշանակում է ճգնաժամի օրերին, հիվանդության օրերին, դժվարության, ամեն օր Տեր Հիսուս մեզ հետ է, եթե Տեր Հիսուսը մեզ հետ է, ով կարող է մեզ հակառակ կենալ, ասում է առաքյալը։ Դարձյալ Ղուկաս 21:18-ի մեջ Տերն ասում է. «Ձեր գլխից մի մազ անգամ չի կորչի կամ չի պակասի»։ Աստված մեզ
իր պահպանության ներքո է վերցրել եւ մեր գլխի մազերը նույնիսկ հաշված են։ Սաղմոս 27:1-ն ասում է. Տերն է իմ լույսն ու կյանքը, ումից վախենամ, Տերն է իմ կյանքի ապավենը, ումից դողամ։ Այո, երբ որ Տերը մեզ հետ է, մենք վախենալու ոչինչ չունենք։ Սակայն այսօր ուզում եմ եւս մեկ նյութի անդրադառնանք այս մի վախեցիր նյութի շրջանակների մեջ, այն էլ հիվանդություններն են։ Շատ անգամ նույնիսկ մենք հավատացյալներս, երբ որ հիվանդանում ենք, տկարանում ենք կամ ինչ-ինչ վիճակներից ենք անցնում, հաճախ սկսում է մեր հավատքը տարակուսանքի փոխվել, թերահավատության փոխվել, արդյոք Աստված ինչու թույլ տվեց այս բաները մեզ հետ, արդյոք Աստված մեզ լքեց, արդյոք մենք մեղք ունենք եւ այլն, եւ այլն։ Այսպիսի հարցերը միշտ կարող են գալ եւ միշտ այս հարցերի պատասխանը պետք է տրվի։ Ես հին գտակարանից մի քանի հատվածներ պիտի ընթերցեմ Աստծո գերիշխանությունը տեսնելու ամեն պարագաների մեջ եւ այստեղից կարծեմ որոշ լուսաբանում մեզ պիտի օգնի։ Օրինաց 32-39 համարից պիտի կարդամ։ Օրինաց 32-39-ից Տերն ասում է. Հիմա նայեցեք, որ ես եմ եւ ինձ հետ միասին էլ Աստված չկա։ Ես կմերցնեմ եւ կապրեցնեմ, ես կզարկեմ եւ կբժշկեմ, եւ իմ ձեռքից ազատող չկա, որովհետեւ իմ ձեռքը դեպի երկինք եմ բարձրացնում եւ ասում. Ես հավիտյան կենթանի եմ։ Աստված հայտարարություն է անում, որ բոլոր վիճակների Տերը, Տիրականը, հսկողը ինքն է։ Մեծագույն իշխանությունը, գերագույն իշխանությունը Աստված է ողջ դիեզերքի մեջ։ Եվ այստեղ զարմանալի բաներ են կարդում, որ մերցնողը ես եմ, ապրեցնողը ես եմ, զարկողը կամ հիվանդացնողը ես եմ, բժշկողը ես եմ, եւ ուրեմն հարց է ծագում, որ երբ որ մենք հիվանդանում ենք, տկարանում ենք, մենք անպայման պիտի այդ բոլորում սատանային մեղադրենք, մենք այդ բոլորում պիտի սատանայի հետ երկխոսության մտնենք, թե Աստված էլ կարող է թույլ տալ, որ մենք հիվանդանանք։ Այս համարից կարծես թե հասկանում ենք, որ սիրելիներ, որ Աստծո թույլ տվությամբ է, որ մենք հիվանդանում ենք, որ մեզ հետ կատարում են բաներ, որոնք այդքան էլ հաճելի չեն։ Եվ Աստված այդ բոլորի մեջ, հիվանդության, մահվան մեջ նույնիսկ Աստված մեզ բարի բաներ կարող է տալ, որքան էլ զարմանալի է։ Գիտեք, բժշկարար ուժը աստվածային զորությունն է, իսկ այդ բոլոր մյուս պարագաները միջոցներ են այդ ուժը տեսանելի դարձնելու համար։ Աստված տարբեր պարագաներով, կերպերով այցելում եւ բժշկում է մեզ, բայց ուժը ոչ թե այդ ձևերի, կերպերի, արարողությունների, ծեսերի մեջ է, այլ աստվածային ուժը հենց իր մեջ է, Աստծո մեջ է, որ Աստված մեզ այդ վիճակներից դուրս է հանում։ Ուրիշ մի տարօրինակ հատված էլ ընթերցեմ ձեզ, որից հետո փորձենք այս հատվածներին լուսաբանում տալ։ Ելից 4-րդ գլուխ 10 համարից պիտի կարդամ։ Եւ Մովսեսն ասաց Եհովային. Ոհ Տերիմ, ես ճարտարախոս չեմ, ոչ երեկվանից ու ոչ էլ մյուս օրվանից, ոչ էլ ծառայիդ հետ խոսելուց հետո, այլ ես ծանրախոս եմ եւ ծանրալեզու եմ։ Եվ Եհովան ասաց նրան. Ով է մարդուն բերան տվողը կամ ով է անում նրան համր, կամ խուլ կամ աչք ունեցողը կամ կույրը, չէ՞ որ ես Եհովաս։ Եվ հիմա գնա, եւ ես քո բերանի հետ կլինեմ, եւ քեզ կսովորեցնեմ, ինչ որ պիտի խոսես։ Եվ ես մեկ զարմանալի հատված, Աստված ասում է, աչք տվողը ես եմ, բայց կուրացնողն էլ ես եմ, համր եւ խուլ անողն էլ ես եմ։ Եվ այստեղից հարց է ծագում, որ սիրելիներ, հիվանդացնող, համար եւ խուլ դարձնող Աստված ունենք մենք արդյոք։ Ոմանք փորձում են բացատրություն տալ, ասելով, որ նայեք, սա հին կտակարանն է, հին կտակարանի մեջ է գրված, բայց այնել մենք գիտենք, որ Աստված նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Հին կտակարանի Աստված եւ նոր կտակարանի Աստված չկա, այլ ընդամենը Աստծո ներգործելու կերպերի եւ շրջանների մասին է խոսքը։ Այստեղ գրված չի, որ Աստված ուզում է, որ մենք խուլ լինենք, որ մենք կույր լինենք, որ մենք հիվանդ լինենք, այլ այստեղ ընդհանրապես գրված է, որ Աստծո թույլ տվությամբ է լինում այդ բոլորը, եւ եթե Աստված ցույլ է տալիս, ուրեմն մենք պիտի հասկանանք նպատակը, ինչն է այդ թույլ տվությամբ։ Ամենավառ օրինակը, ապացույց նույնիսկ կարող եմ ասել, դա հոբի կյանքն է, որ Աստված թույլ տվեց, որ Սատանան հոբին հիվանդացրեց եւ մինչեւ մահվան դուրը տարավ։ Եթե Աստված թույլ չտար, Սատանան մեկ քայլ իսկ դեպի հոբը չէր կարողանել։
բայց այդ Աստծո թույլ տալը մենք գիտենք, որ հատուկ նպատակ ուներ եւ այն էր, որ ցույց տար, որ հոբը ոչ թե կաշառքի համար, ոչ թե այլ շարժարիցներով է Աստծուն սիրում եւ հավատարիմ, այլ հոբը իր ողջ էությամբ պաշտում եւ սիրում է իր արարչին։ Սա ընդամենը մի քննություն եւ փորձություն էր հոբի համար, որ հոբը անցավ եւ փայլուն անցավ իր բազում կորուստների, հիվանդության, տարապանքների մեջ, չհայհոյեց Աստծուն, հապա միշտ իմացավ, որ Աստված հավիտենական, ամենակարող, ինքնիշխան թագավորն է տիեզերքի, եւ իր հավատարմությունը Աստված անշուշտ ի վերջո վարձատրեց եւ նրան օրտնեց։ Ուրեմն, սիրելիներ, Աստծո թույլ տվությունը միշտ կա ամեն պարագաների մեջ, եւ նույնիսկ այսօրվա աշխարհի իրավիճակը, մեր անցնող այս օրերի դժվարությունները Աստծո թույլ տվությամբ են, բայց մենք պետք է հասկանանք, թե ինչու եւ ինչ դասեր պետք է սովորենք։ Գիտեք, Աստծո խոսքի մեջ, սիրելիներ, մարդիկ կան, որոնք պետք է իրենց դժվարության, հիվանդության շեմին Աստծուն փնտրեին, եւ ենթադրում են, որ նրանց հավատքը պետք է այդ օրերին ավելի շոշափելի լիներ, բայց կարդում ենք նաեւ հակառակ օրինակներ էլ կան։ Օրինակ, երկրորդ մնացորդած 16-րդ գլխի 12 համարից եմ կարդում, եւ ասան, որ թագավորն էր Իսրայելի, ասան հիվանդացավ իր թագավորության 39-րդ տարին իր ոտքերով, այսինքն ոտքերի հիվանդություն ունեցավ, մինչև բարձր հասավ նրա հիվանդությունը, բայց իր հիվանդությունում չխնդրեց տիրոջը, այլ բժիշկներին փնտրեց, եւ ասան ննջեց իր հայրերի հետ եւ մեռավ իր թագավորության 41-րդ տարում։ Տեսնում եք, սիրելիներ, այս թագավորը, որ ենթադրում էր իր հիվանդության, տկարության ժամանակ պիտի տիրոջ երեսը փնտրեր, այստեղ շատ ընդգծված նշում է, որ չփնտրեց տիրոջը, այլ ավելի բժիշկներին դիմեց եւ նրանց վստահեց։ Այստեղ պետք է ասենք, որ բժիշկներին եւ բժշկության դիմելը սխալ չի, դա էլ աստվածային մի օրդնություն է, որ մենք ունենք, բայց մենք պիտի իմանանք, որ մեր հույսը Աստծո վրա պիտի լինի։ Մենք պիտի իմանանք, որ մեր առաջին բժիշկը նախ եւ առաջ Աստված ինքն է, եւ Աստված կարող է նաեւ բժշկել տարբեր կերպերով, եւ ինչու՞ չէ, նաեւ բժիշկների ձեռքով, նրանց տված արդեն բժշկական գիտությունը աստվածային մի շնորհք է, որ կուտակվել է, եւ այդ բժշկության գիտությունն էլ Աստծո փառքի համար պետք է գործածվի։ Ցավն ու տառապանքը, հիվանդությունն ու մահը ուղղակի հետևանք են մեղքի, այն էլ ադամական մեղքի, որի արդյունքում մարդը կանգնեց բազմաթիվ ցավերի, տառապանքների առաջ, զրկվելով դրախտային երանավետ կյանքից, մարդը ժառանգեց տառապալից ու մահվամբ պսակվող կյանքը։ Տեր Հիսուս աշխարհ եկավ, սիրելիներ, եւ Տեր Հիսուսի համար գրված է, որ նրա խոցերով, վերքերով մենք բժշկվեցինք։ Ապետրոս 2:24, որ Եսայի 53:5-ն է մեջբերված։ Տեր Հիսուս եկավ, որպեսզի ինքը խոցվի, մահվան բոլոր այս վիճակներից անցնի, մեղքի պատիժը մեր փոխարեն կրի։ Կարող եք երևակայել Տեր Հիսուսի չարչարանքները, որ իր վրա նայվելիք տեղ չմնաց, բսկտվեց ամբողջ իր մարմինը, եւ նա վճարեց մեղքի վարձկը։ Մեզ մնում է միայն հավատալ եւ ձրի հավատքով Տեր Հիսուսին անձնական Տեր ու Փրկիչ ընդունելով կարող ենք փրկվել, կարող ենք բժշկվել եւ հավիտենական կյանք ունենալ։ Աստված ինքն է մեր բժիշկը, եւ ինչ հիվանդներ, որ Տեր Հիսուսին եկան, Տեր Հիսուսը բժշկեց։ Ելիս 15:26-ի մեջ ասում է. «Ես եմ Տերը, քո բժիշկը», եւ Տեր Հիսուս մեր բժիշկն է, որ կարող է մեզ բժշկել։ Եվս մեկ պարագակ ուզեմ հիշել այս հիվանդության օրերի մեջ, սա էլ դարձյալ Աստծո խոսքից նոր կտակարանից հայտնի մի հատված, Հակոբոսի նամակի 5-րդ գլխի մեջ 14 համարից ասում է. «Եթե ձեզանից մեկը հիվանդ է, թող եկեղեցու երեցին կանչի, որ նրա վրա աղոտ կանեն, նրան յուղով օծեն տիրոջ անունով, եւ հավատքով աղոտքը կփրկի այն հիվանդին, եւ Տերը վեր կհանի նրան»։ Ինչ սքանչելի է, սիրելիներ, Աստված մեզ նաև այս օրերի մեջ բարեխոսական աղոթքներով, երեցներ, հովիվներ, եղբայրներ, մեկտեղ գալով եւ հիվանդի վրա ձեռք դնելով, յուղով օծելով եւ աղոթելով Աստված խոստանում է, որ հիվանդի ոտքի կհանի, եւ հիվանդն էլ պետք է հավատա անշուշտ, որտեւ առանց հավատքի ոչինչ հնարավոր չի անել։ Եվ սիրելիներ, եթե պիտի ամփոփեմ այսօրվա խոսքը,
Վախի բուժումը, վախի դեղը եւ դարմանը դա հավատքն է։ Վստահություն Աստծո նկատմամբ։ Հավատքը գալիս է Աստծո խոսքից։ Երբ որ Աստծո խոսքը մեզ քարոզվում է, կարդում ենք, մեր սիրտը հավատքով է լցվում, մեր հոգին հավատքով է լցվում։ Եթե քրիստոնյան ավետարանի խոսքերով չի սնվում, բնականաբար նա սնվում է աշխարից եկած վախերով, կասկածներով եւ շատ շուտով նրա հավատքը կարող է խարխլվել։ Այնպես որ մի վախեցիրին, ես պիտի ասեմ, որ հավատա տիրոջը, վստահիր տիրոջը, առավել տիրոջ հետևից գնա, եւ հուսա տիրոջը, կատարյալ կերպով կյանքդ հանձնիր տիրոջը, տես անտեսանելի բաներ եւ չեղած բաները եղածի պես տիրոջ ձեռքից ընդունիր եւ ապա կտեսնես, որ վախը կամած կամած կհեռանա եւ տեղ չի ունենա քո կյանքի մեջ։ Նույնիսկ Աստծո խոսքի մեջ Տերը մեզ հրամայում է, որ չվախենանք, պատվիրում է, որ չվախենանք։ Հեսուս 1:9 պիտի ավարտեմ, ասում է. «Ահա պատվիրում եմ քեզ զորացիր եւ արիացիր, մի վախեցիր եւ մի երկնչիր, որովհետեւ քեզ հետ է քո Տեր Աստվածը ամենտեղ, ուր էլ որ գնաս»։ Սա էլ մեզ պատվեր չվախենալու։ Այնպես որ սիրելներ, այս մահի եւ վախի ուրվականը, որ թևածում է այսօր 4 կողմը, մանավանդ այս կորոնավիրուսի պատճառով, մենք պիտի հասկանանք, որ սիրելներ, մենք պիտի զգուշանանք, քանիցս արդեն նշել ենք, պիտի պահենք կանոնները, բայց վախենալ երբեք։ Վատագույնը, որ մեզ հետ կարող է լինել, մենք այս աշխարհի մեջ պիտի վերջացնենք մեր ժամանակ եւ հավիտենականություն պիտի անցնենք, այսինքն պիտի մահանանք, ննջենք, եւ դա էլ նույնիսկ մեզ համար վախենալու չի, անշուշտ։ Բնազդային վախ ունի մարդը, բնազդը ինքնապաշտպանության վախն է, չմահանալու, չհիվանդանալու, ցավ չզգալու, բայց մենք գիտենք, որ այդ բոլորը ժամանակավոր են եւ մենք վախով ապրելու ստիպված չենք, սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Դարձյալ պիտի խնդրեմ, որ խոնարենք մեր գլուխները աղոթքի, որից հետո մենք պիտի եւս մեկ հոգեոր երգ երգենք միասին։ Փառավորյալ մեր Աստված, սքանչելի մեր Տեր, մենք շնորհակալ ենք, որ դու մեր Աստվածն ես։ Քո խոսքդ որքան ոգևորիչ է մեզ Տեր, քաջացնող է մեզ Տեր, հուսադրող է մեզ Տեր, որ չվախենանք, որտև քեզ նման Աստված ունենք, քեզ համար անհնար ոչինչ չկա։ Տեր, խոստովանում ենք, որ այս դժվար օրերի մեջ հաճախ մենք Տեր հավատության, տկարության տեղի ենք տալիս, բայց քո խոսքը չի ուշանում մեզ զորացնելու։ Եվ այսօր էլ լսեցինք, որ մենք չպետք է վախենանք, որովհետև դու մեր Տերն ես, չպետք է զարհուրենք, որովհետև դու ամեն օր, ամեն վարկյան մեր կողքին ես։ Օգնիր, որ մեր հավատքը ավելանա, այդ կենթանի հավատքը զորանա, որով կարողանանք քեզ տեսնել, քեզ լսել եւ քեզանով ապրել։ Օրհնիր յուրաքանչյուր ունկնդիրին այս պահին, ով Տեր, օրհնիր մեր ժողովուրդը, մեր ազգը, մեր եղբայրներին, մեր քույրերին, բոլոր եկեղեցիները եւ բոլոր ծառայողները, օրդնյա լինես Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի հավիտյանս, ամեն։ Երգենք միասին։ Սպասում ենք խոստացված վերջին անձրևների, ապագում ենք օրդարա եւ արար գետերի, օգտապել մեզ վրա անձրևներ, օգտապել մեզ վրա անձրևներ, մենք սպասում ենք խոստացված Վերջին անձրևների, ապագում ենք օրդարա եւ արար գետերի, օգտապել մեզ վրա անձրևներ, օգտապել մեզ վրա անձրևներ, դուր զորություն ներկայության, ապրիր մեզ Տեր, Zara!
Ο Μαρτσάν αναγωτνέρα Πολόρ σου περί Ο Βαράρεν έγερνέρα Ο Κούτσαρερί Ο Καπέ μεσβρά Ανζρεβενέ Bolor sur peri O vararen hegerner O kucereri O hafe mesra Anzrevene O hafe mesra Anzrevene Kozor uçam Nerkay uçam Bir meste Kez anca Gel girenme Kozor uçan Merkay uçan Bir meste Zara ve kez anca Gel girenme Kur zor uçun Merkay uçan Bir meste Zara ve kez anca Եվ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը, հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը մեր հետ լինի։ Ամեն։